Կոհացեք դերոճմեն վասնզի բարի է, վասնզի անոր ողորմությունը հավիտյան է։ Կոհացեք աստվածներուն աստվածեն, վասնզի անոր ողորմությունը հավիտյան է։ Կոհացեք դերերուն դերոճմեն, վասնզի անոր ողորմությունը հավիտյան է։ Եկեք միասին դերը պարապանենք, երկելով մեր առաջին երկը, երթիվ 442, երթիվ 442 ոտքի վրա։ Դարձնենք մեր երկրաբերուն յետևը փոխացած ընթերցում թիվ 19, փոխացած ընթերցում թիվ 19։ Արդ հավատքը հուսացված բաներուն հաստատությունը ու չերևծած բաներուն աբացույցն է։ Հավատքով ենով երկրե փոխադրվեցավ, որբեսի մահ չտեսնե, ու դերմը չեր գտնվեր, վասնզի Աստված փոխադրեց զանիգա։ Հավատքով երբ Աբրահամ կանչվեցավ, մնդի գրավ այն դեղը ելլելու եւ քնած, ու չեր գիտեր թե ուր գերտար։
Եվ ավելի մեծ հարստություն սեբեց Քրիստոսի նախադինքը, քան թե Եգիպտոսի կանցերը, վասնզի թիդելով կսպասեր վարձքի հատուցումին։ Եվ ալ ինչս եմ, վասնզի ժամանակը բավարար չէ, որ պատմեմ Քեթիոնի ու Փարագի և Սամսոնի ու Հեպտայի և Դավիթի ու Սամվելի և ուրիշ մարգարեներուն համար։ Գիներ իրենց մերելները ընդունեցին հարություն արած, ոմանք չաչարվեցան և չընդունեցին ազատությունը, որբեսի լավակույն հարության հասնին, ուրիշները նախադինքներու ու ձեծերու, նաև գաբերու ու փանդերու փորձը արին։ Ուրեմն ով պիտի զադե մեզ Քրիստոսի սերեն, դարաբանկը կամ նեղությունը, կամ հալածանքը, կամ սովը, կամ մերգությունը, կամ բդանքը, կամ սուրը։ Ինչպես կրված է ամեն օր քեզի համար զսպանալի, որ տվելու ոչ կարի ես կսերվին, ապա այս ամեն ամենի մեջ կան ավելի աղկով կդան, Աղոթենք, Երտնավոր Հայր գույնք շնորհակալություն հայտնել քո սիրույթ համար, որ դու մեզ սիրեցիր եւ մենք մեղքերու մեջ մեռած ենք, քեզի թշնամի ենք կսե քո խոսքդ։ Տեր, մեր սրտերը քո սիրով լեցուր, որբեսի մենք ալ քեզի պես ներենք եւ սիրենք մեր շուրջինները։ Հիսուսի անունով կխնդրենք։ Ամեն։ Պիտի շարունակենք դերը պարապանել երկելով երթիվ 180, երթիվ 180։ Որտյա երաշխիք իմ սե Հիսուս, հո հայց հորուրդը ինչ կաղցե հոգոյս, պրգության ժարանք դերոչ դեմ ես, իրարին օսը բաց մեղքերես, բիդի բատմեմ մին շունչս վերջին, ու երկեն սերնան ունիմ պրջին, բիդի բատմեմ մին շունչս վերջին, ու երկեմ սերնան ունիմ պրջին, իրնեմ ես անիմ դեր և արկա, գսկամ իր պարկը անցից մեջ ներգա, Սուպրեշտակներ կալով երգինքեն, շնորհած սիրո երկ մմրմնչեն, պիտի բատմեմ մին շունչս վերջին, ու երկեն սերնան ունիմ պրջին, պիտի բատմեմ մին շունչս վերջին, ու երկեմ սերնան ունիմ պրջին, հալզիս հասնած եմ անոր պազգած, ու երջանիկ եմ անվախ անգասկած, իր պարությամբ է լեցուն հոգիս, միակ
գիր սերը նույթ է երգիր Բիդի բատմեմ մին շունչս վերջին ու երկեն սերդան ունի պրջին Բիդի բատմեմ մին շունչս վերջին ու երկեմ սերդան ունի պրջին Ամեն Բարի եկացեք միասին դերը բաշտելու, կուզեմ մեր եղեցի գարկ գործունեությունները ծերուշատյան պերել, հարկանքի ոգեգոչում, ինչպես ամեն տարի, այս տարի ևս պաշտամունքեն ամիջապես վերջ և նախքան բարի սրահը իշտնել հյուրասիրության համար, միասին պիտի հավաքվենք դուրսը ապրիլյան հուշարձանին առջև, ոգեգոչելու համար մեր միլիոնավոր զոհերու հիշադակը և մեր հարկանքի դուրկը մատուցանելու անոնց ցկած հիշադակին։ Այսօրվա սուրճի հյուրասիրությունը պատրաստված է Տեր Եվդիգին Ռաֆի և Լենա Պոլադյաններուն կողմէ ի հիշադակ իրենց որակրոջը Դիկրանուհի Չակչյանի, նաև հարազատին Զարե Կարագաբուրյանին, դեր օրհնե իրենց սիրեներուն հիշադակը։ Սուրբ Գիրքի սերտողությունը սկսելու թվականը բզդիկ փոփոխություն ունեցավ։ Փոխանակ ապրիլ 29-ի անիկա պիտի սկսի չորեքշաբթի մայիս 6-ին, երեկոյան ժամը 7:30-ին, դարձյալ Zoom-ով։ Անոնք, որոնք հետաքրքրված են գտնան բարոն Դիկրանտ Անտաբլյանին կամ Դիգին Արփի Շնորհակյանին մոտենան, ձեր email-ը գրնակ տալ, որբեսի ցեզի Zoom-ին լինքը ղրգե։ Շնորհակալ ենք ամեն անանցիկը, որոնք եղեցին գրնակ կգենան իրենց նվերադություններով։ Պիտի գարտամ ասո սուբ խոսքեն Կիրք Ողբ Երեմիա 3-րդ գլուխ 21-32 համարները Կիրք Ողբ Երեմիա 3-րդ գլուխ 21-32 համարները Ասիգա միտքս կբերեմ անոր համար հույսս կունենամ Տերոջը ողորմության չհադանք, վասզի անոր կտությունը չբաքսեցավ։ Անոնք ամեն արդու գնորոքվին, քու ճշմարտությունդ մեծ է։ Իմ հոգիս ըսավ, դերը իմ բաժինս է, այս պատճառով անոր պիտի հուսամ։ Դերը բարի է իրեն ապավինողներուն ու զինք փնտրող հոգին։ Տերոջը փրկության սպասելն ու լուրությամբ հուսալը աղեգ է։ Աղեգ է, որ մարդ իր երդասարտության ադեն լուծը գրե։ Առանցին գնստի ու լուր գգենա, քանզի լուծը անոր վրա տրվեցավ։ Իր պերանը հողին գուտա, ըսելով թե թերևս հույս կա։ Իր ծնոնդը զանեկա զարնողին գուտա ու նախադինքով գշտանա։ Բայց Տերը հավիտյան չի մերժեր։ Թեև ցավ գուտա, իր ողորմության շատության գտությունն ալ գնե։ Ամեն։ Աղոթքի համար մեր գլուխները խոնարհեցնենք։ Սիրելի բաշտերի մեր Տեր Աստվածը, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, այսօր հավաքված ենք այստեղի մեջով Տեր և փառք ու տանք քեզի։ Շնորհակալություն կհայտնենք քեզի մեր կյանքերուն համար, շնորհակալություն կհայտնենք քեզի այն բոլոր փառիքներուն համար և շնորհքներուն համար, որ քեզ մեկ վայելենք ամեն օր։ Ով Աստված, շնորհակալ ենք, որ դու մեզի հայր եղած ես և կշարունակես լալ։ Նկատի չես արնել մեր թերությունները, մեր դգարությունները, մեր հանցանքները և մեր մեղքերը,
Հապագնտունից մեզ իբրև կուսավակներըդ, ամեն անգամ որ խոստովանությամբ քո առջևդ կուքանք, գիտակցելով մեր վիճակը, փառք ունենք քեզի այս անսահման սիրույթ համար։ Ով Աստված, անգամ ևս մեր կյանքերը կանցնենք քեզի, անգամ ևս կնվիրվենք քեզի եւ կնորոգենք մեր նվիրումը քեզի ով դեր։ Այս կյանքը որ տուն տված ես մեզի, մեզի օգնես Սուրբ Հոգիով, որպեսզի կարողանանք այս կյանքի ընթացքին լալ քեզի հավատարիմ ծառաներ, որ քո անունդ կփառավորեն։ Այս ժամանակավոր կյանքի մեջ ով դեր մեզի օգնի արթունը լալու, գիտակցելով որ կյանքը խոդի պես է, ծաղիկի մպես, որ գծաղկի եւ ապա կոչնչանա, գիտակցելով որ կյանքը շոքի մպես է, որքանի մը երկվարգյաններ գերևի եւ ապա կոչնչանա։ Գիտնանք ով դեր որ մենք անցողական եւ հյուր ենք այս աշխարհի վրա։ Անոր համար անգամ եւս կնվիրվենք քեզի ով դեր։ Մեր կյանքերը տուն առաջնորդ է։ Մեզի օգնեն որ հավատարիմ լանք։ Ով դեր այսօր մեզի համար հատկանշական օր է, այս շաբաթը մեզի համար ով դեր հիշադակի շաբաթն է։ Եվ փառք ունենք քեզի, որ քեզի պես Աստված մոնինք, որ քո Սուրբ Հոգիդ մխիթարությունը մեզի հետ կլա, մեր բոլոր ցավերուն եւ դարաբանքներուն մեջ։ Շնորհակալ ենք քեզ մի ով դեր, որ մենք այսօր այստեղի մեջ կյանք ունենք։ Շնորհակալ ենք ով դեր, որ թեպետ ամբողջությամբ պիտի ոչնչանայինք, բայց ցուն ով դեր բահեցիր քո ժողովուրդդ։ Եվ այսօր գանք, որովհետև տուն գաս, որովհետև քո ողորմությունդ հավիտյան է։ Ով դեր թողնա, որ այս ժամանակը մեզի համար նորոգության ժամանակն է լա, քեզի հանձնվելու ժամանակն է լա, մեր հավատքը զորացնելու եւ հաստատելու ժամանակն է լա։ Ով դեր թեպետ տուն գտուլադրես, որ մարդկությունը ցավ ունենա, դարաբանք ունենա, բայց անոր գողքին քու ողորմությունդ երբեք չես զրկեր ժողովուրդեն։ Ասիկա ցույց կտա ով դեր որթուն հավիտենական սիրով լեցուն Աստված ես։ Անոր համար փառք կտանք քեզի։ Գանցենք մեր ժողովուրդը քեզի ով դեր որ կարողանանք միապանությամբ մեկ հավատքով, մեկ ժողովուրդը լալ եւ բաշտել քեզի։ Հիշե մեր ընտանիքները, հիշե մեր զավակները, անոնց օգտական եղիր։ Հիշե Հայաստանը, հայ ժողովուրդը, լա Հայաստանի մեջ, լա Սպիրկի մեջ, բահե պաշտպանի ով դեր, ամեն տեսակի երևելի եւ աներևույթ թշնամիներեն։ Քո շնորհքիդ կհանձնվենք։ Գիտենք, որ ով դեր տուն հավատարիմ Աստված ես, անոր համար կվստահենք քեզի։ Մեր այս պաշտամունքի մնացած վարքյանները կհանձնենք քեզի, որ տուն մեզի օգնես, մեր ականջները, մեր սրտերը բաց լան քո խոսքի առջև, շնորհք տաս մեզի ով դեր, որ կարողանանք խոնարհությամբ եւ հնազանդությամբ մեր կյանքերը շարունակել։ Փառքը, բադիվը, երկրպագությունը գվայելե քեզի։ Ամեն։ Շարունակենք դերը պարապանել ոտքի վրա երկելով մեր հաջորդ երգը 151, երգ տիպ 151, մեր հարց հավատքը։ Sein Name
իջը տողու կեզ մինչիմա այս պայքարին մեջ պիտ սիրենք մեր բարեկամ ու թշնամին և էհություն պիտ հռչակենք խոսքով կյանքով սուրբ երթային մեր հացկաբատկան վերաբա պիտ կարոզենք քեզ մինչիմա Անգամ ևս բարի լույսը բոլորին, բարի եկած ենք բոլորս միասին Աստծո տունը, այս ալ Աստծո շնորհքն է, որ մեզի արիթը ուտա, որովհետեւ իր տանը մեջ հավաքվենք, զինք պաշտենք, զինք օրհնենք մեր բոլոր բարականերու մեջ։ Օրեր գուկա որ ուրախ օրեր են, օրեր գուկա որ դխուր օրեր են։ Ասիկայի կյանքը լեցուն է անագնգալներով, լեցուն է դարբեր տեսակի օրերով, դարբեր տեսակի վիճակներով։ Այս շաբաթը, այն շաբաթն է, որ մենք գհիշադակենք մեր նախահայրերը և մենք անոնց թորներն ենք, շատերս զավակներն ենք, որ Աստուծո հրաշքով և նախախնամությամբ անոնք կարողացան իրենց կյանքերը փրկել և հասնել ուր որ հասան և կյանքը շարունակվեցավ և ահա մենք այսօր փաստ ենք այս տեղին մեջ որ թեպետ թշնամին ահարգու էր թեպետ թշնամին ուզեց մեզի ամբողջությամբ փճացնել չեզոքացնել, բայց Աստծո ողորմությունը շատ ավելի մեծ է։ Գահավատանք այսօր մենք։ Այսօր հավաքված ենք ոչ թե միայն պաշտամունքի, այսօր հավաքված ենք նաև հիշադակելու։ Գհիշադակենք այն կյանքերը, որ ապրվեցան և այն կյանքերը, որ ավարտվեցան և անոնք նահատակ դարձան։ Թերևս այս շաբթվա ընթացքին գարտացինք կամ թիդեցինք կամ թեգուս հիշեցինք պատմություններ մեր ծնողներեն, մեր մեծահայրերեն, մեծամայրերեն Չեմ գիտեր, եթե դակավին ապրողներ կան այս աշխարհի վրա մեր ժողովրդի մեջ, որ կարողացան փրկվել եւ այսօր դակավին կապրին, հավանաբար մեծամասնությունը մահացան։ Բայց մենք կհիշենք իրենց փրկության պատմությունները։ Այս օրերը կնմանին ալբոմը, գիտեք, մեր տուներում մեջ ադենին ալբոմներ գլար, մենք կնկարվեինք և նկարները կշարեինք այդ ալբոմի մեջ։ Թերևս այս շաբաթ կնմանի ադոր, որ այդ ալբոմները կփանանք և նկարները կդիտենք։ Հիմա ամեն բան դիջիտալ եղած է, կոմպյուտերի վրա, տելեֆոնի վրա են նկարները։ Բայց ադենին ալբոմներում մեջ էր։ Թերևս այս շաբաթ այն շաբաթներեն մեկն է, այս օրերը այն օրերեն մեկն է, որ կարծես ալբոմները կփանանք և սև ջերմակ նկարները կդիտենք։ Այս է հիշադակելը։ Այս է քու ժամանակետ ետև երթալը և նայիլ, որ ինչ եղած է։ Այս օրերում մենք ամեն օր կլսենք, որ արդարություն կպահանջենք և սխալ բան չէ մեր պահանջածը։ Պետք է որ պահանջենք և պիտի պահանջենք արդարությունը։
Գրնանք արդարության հասնել, բայց գրնանք նաև արդարության չի հասնել։ Աշխարհի պատմությունը, երբ որ կգարթանք, կտեսնենք, որ շատ անարդարություններ գործված են։ Բայց բոլոր անարդարությունները արդարության չեն հասած։ Ասի իրականություն մնե, չեմ ուզել սեզի հուսախապնել, բայց սա իրականություն մնե, որ միշտ չէ, որ աշխարհի մեջ արդարության կհասնենք։ Բայց եւ այնպես պիտի շարունակենք արդարություն պահանջելը։ Բայց մեկ բան վստահ ենք, որ եթե այս աշխարհի վրա արդարություն չլա, եւ մենք իբրև հայ ժողովուրդ արդարության չհասնենք, մեկ բան վստահ ենք, որ ժամանակ պիտի կա, որ Աստուծո արդարությունը պիտի կատարվի։ Եթե այս աշխարհի վրա չէ, երկնքի մեջ պիտի կատարվի Աստուծո արդարությունը։ Ովևէ մեկ անձ պիտի չի գտնա խուսափիլ Աստուծո առջև գնալը եւ հաշիվ տալը։ Արդարությունը անպայման պիտի կատարվի, գանուխ թե ուշ։ Եթե ոչ այս աշխարհի վրա, անպայման հանդերձյալին մեջ։ Երկու օր առաջ հիշատակեցինք ապրիլ 24-ը։ Ինչու ապրիլ 24։ Շատերս գիտենք, բայց բզիկ ակնարկ մնedem, մանավանդ նոր սերունդին համար։ Հայոց ցեղասպանությունը տեղի ունեցավ համաշխարհային առաջին պատերազմի ընթացքին եւ ատկեց վերջ։ Մոտավորապես 1.5 միլիոն հայեր իրենց կյանքերը դվին, զոհվեցան, ընտանիքներ բաժնվեցան իրար մե։ Եվ անոնք ստիպվեցան իրենց դուները, իրենց հողերը ցկել եւ իրենց կյանքերուն ազատագրության յետևե քացին, որովհետեւ ողջ մնան։ Եվ սկսավ մահվան քայլարշավները, որոնց մեծամասնությունը մահացան ճամփուն վրա։ Այսօր դերզորի անապատներուն մեջ, երբ որ ավազները կփորենք, ոսկորի գդորներ գելեն։ Անոնք մեր նախահայրերուն եւ նախամայրերուն աջուններն են։ Շատ ընտանիքներ բաժնվեցան իրար մե, սովամահ եղան, սուրովը սպանվեցան։ Ընդհանրապես դրա մարդոց մերծուցին եւ թույլ տվին, որ իբրև ողորմություն գոչելով թույլ տվին, որ գիները, բզդիկները եւ դարեցները դեղահանելան։ Բայց անոնց մեծամասնությունը մահացավ։ Ով գրնա իմանալ, հարյուրավոր կիլոմետրներ քալել, գիշեր եւ ցերեկ, գիշերվա ցուրտին եւ ցերեկը անապատի տակուն, առանց ճաշի եւ առանց ջուրի, ով գրնա իմանալ։ Սա արդեն ծրագիր մներ, որ իրականացավ, ծրագրված վիճակ մներ եւ ոչ թե բادرազմի մեջ թեփքը, որ բադահեցավ, մութ սենյակներում մեջ ծրագրվեցավ հայ ժողովուրդը փլաչին չնել։ Ինչու ապրիլ 24 կհիշենք, որովհետև չենք ուզել մոռանալ այս իրականությունը, այս ճշմարտությունը։ Այս թվականը որոշված է մեր ժողովրդին կողմէ, ոչ թե որովհետև ապրիլ 24-ին 1.5 միլիոն հայեր չարտվեցան այդ օրը, ոչ այդպես չէ։ Այլ
դասնյակ տարիներու ընթացքին սկսելով 19-րդ տարու վերջավորությունեն չարտերը սկսան արդեն որոշ տեղերու մեջ իսկ ձեռագրված կերպով սկսավ ապրիլ 23-ի գիշերը Բոլիսի մեջ ուր մոտավորապես 250 ավելի հայ մտավորականներ ուսուցիչներ գղերականներ հոգևորականներ հայ ժողովրդի առաջնորդները այդ գիշեր Բոլիսի մեջ իրենց դուներեն առնվեցան եւ հերացվեցան մեծամասնությունը ետ չի դարձավ այդ խումբին շատ մեծամասնությունը այսպեսով առաջ որ մարմինները հայ ժողովրդի մարմինները փճացնեն նախ անոնց ցայները ուզեցին լրացնել այդ խումբին մեջ ներ Գոմիդաս Վարդապետ որ գղերական էր երաժիշտ եւ հայ մշակույթի մարդ իր երաժշտական արվեստով այդ գիշերին տալ բռնվեցավ հերացվեցավ իր վանքեն բայց առանց մանրամասնության երթալու գարկմը միջամտություններու պատճառով քաղաքական միջամտություններու պատճառով ինք վերջին վարյանին ազատ արձակվեցավ եւ զինք փոխադրեցին Ֆրանսա եւ մինչեւ իր կյանքին վերջ մտային խանգարումներ ունեցավ եւ այդպես վախճանեցավ թեպետ իր կյանքը բրգվեցավ բայց անոր հոգին մինչեւ իր կյանքին վերջ խորունկ կերպով վիրավորված էր որովհետեւ անոր աչքերը դեսան բաներ որ մարդկային աչքեր բեք չէր որ տեսնեն շատեր իսկապես մահացան ֆիզիկապես բայց ուրիշներ որ ապրեցան իրենց միջև վերջին կյանքը վերջին օրը գրեցին ցավեր եւ վերքեր իրենց հիշողության մեջ այս ամփոփ կերպով մեր ժողովրդի ցեղասպանության պատմությունը ատկե վերջ շարունակվեց անշուշտ հայ ժողովրդի դեղահանումը եւ չարթը Գիլիգյան Հայաստանեն եւ հայ ժողովուրդը մեծամասնությամբ չարթվելով իսկ փոքրամասնությամբ կարողացան ազատիլ եւ հասնել Սուրիա անաբատները Լիբանան ուրիշներ Եգիպտոս եւ այսպեսով հայ ժողովուրդը սկսավ իր նոր ծնունդը այս կպատմեմ որովհետեւ մենք կարողանանք վերհիշել եւ մեր նոր սերունդը կարողանա այս ճշմարտությունը իրենց հետ տանել որովհետեւ իրենք ալ պատմեն իրենց զավակներուն իրենց թորնիկներուն եւ այստեղ ու կային մեծ հարցումը ամեն տարվա հարցված հարցումը ուր էր Աստված այս փոդորին մեջ ուր էր Աստված ինչու համար լուր էր ինչու համար թույլ չի տվավ որ փոխանակ մեծամասնությունը չարտվելու փոքրամասնությունը չարտվել եւ մեծամասնությունը ազատագրվել ուր էր Աստված Եվ որ Աստծո խոսքը կգարտանք, որ հազարավոր տարիներու պատմության ընթացքին ճշմարտություններ են, կտեսնենք, որ Աստված երբեք հեռու չէ եղած, ցավ է եւ տարաբանք է։ Երբ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսի մեջ էր, Աստծո խոսքը մեզ գսե արդարև
Դերը ըսավ արդարև Եգիպտոսի մեջ եղող ժողովրդիս չարչարանքը դեսա և կործավարներուն պատճառով անոնց բարձրացուցած աղաղակը լսեցի, վասնզի անոնց նեղությունները գիտեմ։ Ելից 3:7 Լրություն չի բացակայեր, չի նշանակեր բացակայություն։ Լրություն չի նշանակեր բացակայություն։ Եթե Աստված որոշ ժամանակի ընթացքին լուր գեցավ, ադիգա չի նշանակեր, որ անիգա բացակայ է։ Դավիթ թագավոր նույն աղոթք և աղաղակը կբարձրացնի Աստուծո։ Եվ գսե ով դեր մինչև երբ բոլորովին ինձ պիտի մոռնաս, մինչև երբ քու երեսդ ինձ մե պիտի ծածկես։ Երբ մարդ արարած նեղության, դարաբանքի և հալածանքի կհանդիպի, և ադիգա կշարունակվի իր կյանքին մեջ, իր մեջ են քանքատ մը կսկսի, թևի Աստուծո։ Ուր ես ով դեր, մինչև երբ ինձի մինակ պիտի ծիկես, ուր են քու խոստումներդ։ Վստահ պետք է ելանք, որ մեր նախահայրերուն բարձրացուցած աղոթքները չանդեսվեցան Աստուծո կողմէ։ Հիսուս խաչին վրա ինքն ալ գրկնեց Դավիթ թագավորի աղոթքը Սաղմոս 22-ն, որ գսե Աստված իմ, զիս ինչու թողուցիր, զիս փրկելեն ու բորալուս խոսքերեն հերու գեցար։ Բնական է, որ մեր աղաղակը Աստուծո բարձրացնենք։ Աշխարհի սկիզբեն ի վեր գտեսնենք բادرազմ, գտեսնենք արյուն, գտեսնենք մահ։ Առաջին մարդասպանությունը եղավ եղբայր եղբորտեն։ Գայեն, ուր է եղբայրդ։ Միթե ես եղբորս պահաբանն եմ, այստեղ է պատասխանը։ Առաջին օրերեն նույնիսկ արյունը աշխարհի վրա թափվեցավ։ Եվ Աստված ասավ անոր արյունը ինձի կխոսի։ Արդարներուն արյունը կխոսի։ Եվ Աստված գլսե այդ արյունին գանչը։ Չարը ճշմարտություն է։ Սատանայի իշխանությունը ճշմարտություն է։ Բայց պիտի գիտնանք, որ սահմանափակ է։ Ալավելի զորավորը գա, ալավելի հզորը գա։ Թեպետ է մեր ժողովուրդը ունեցավ հալածանք, բայց չգործունցուց իր հավատքը։ Անոնք, որոնք կարողացան իրենց կյանքերուն համար փախչիլ եւ Աստուծո ողորմությամբ կարողացան ապրիլ եւ շարունակել իրենց կյանքը։ Այդ ժողովուրդը իր հավատքը հետը դարավ։ Շատ շատեր ընդրեցին Քրիստոսը, քան ուրիշ գրոնքներու դակ իրենց կյանքը շարունակել։ Բայց Քրիստոսը ընդրելով ընդրեցին նահատակությունը, որովհետև Քրիստոսի հետ նահատակություն կար։ Բայց հավատքը ուրանալու հետ կյանք կար, բայց այդ կյանքը ժամանակավոր կյանք էր։ Մեր նախահայրերեն շատեր ունեցան այդ հավիտենական կյանքի տեսիլքը և չուրացան Քրիստոսը։ Երկրորդ տարու եկեղեցու հայրերեն Թերթուլիան գսե
նահատակներու արյունը եկեղեցվո սերմն է։ Նահատակներուն արյունը եկեղեցվո սերմն է, այսինքն երբ որ նահատակներու արյունը գտապվի, այնտեղ եկեղեցի գաճի, եկեղեցի կմեծնա։ Եթե այսօր աշխարհի վրա քրիստոնեական հավատ կա, եթե մեր ժողովրդի մեջ քրիստոնեական հավատ կա, անիկա արդյունքն է մեր ունեցած նահատակներուն արյան։ Ոչ թե միայն այս հայոց ցեղասպանության նահատակներուն, այլ սկիզբեն թարերու ընթացքին, որ մեր ժողովուրդը զանազան պատերազմներու մեջ մտնելով շատ անգամ իրենց հավատքին համար նահատակվեցան եւ այդ նահատակներուն արյունը գխոսի եւ հավատ կշինե, եկեղեցի գշինե։ Հայոց ցեղասպանությունը միան պատմություն մը չէ չարչարանքի, դարաբանքի, նահատակության, այլ պատմություն մն է հավատարմության։ Ինչ պետք է ենենք մենք այսօր։ 111 տարիներ անցած են։ Տերևս շատ հարցումներ կան, որ կհարցնենք, եւ ընդհանրապես այդ հարցումներուն պատասխան չենք գտներ։ Եվ եթե պատասխանալ գտնենք այդ հարցումներուն, ուրիշ հարցումներ կան։ Եվ արդյոք մեր կյանքը միան հարցումներով պիտի անցնենք։ Նույնիսկ եթե պատասխան ունենանք, մեր մարդկային ուղեղը պիտի չգրնա հասկանալ բոլոր ճշմարտությունները։ Հայոց ցեղասպանությունը դպրոց մն է մեզի համար։ Հիշատակումի օր ըլլալի ավելի դպրոց մն է մեզի համար, մեր զավակներուն համար, մեր թորնիկներուն համար։ Դպրոց մն է, որ գնանք սորվիլ, թե ինչ կնշանակե վստահիլ, թե ինչ կնշանակե հավատ կբահել, ինչ կնշանակե հավատարմորեն ապրիլ, եւ ինչ կնշանակե հավատարմորեն մեռնիլ։ Թեպետ մեզ փորձեցին բնաչնչել եւ մեր հավատքը մարել։ Եվ ինչեւ այսօր, դակավին քանի օրեր առաջ Արցախի մեջ եկեղեցիմը կանտվեցավ։ Թշնամին կշարունակե նույն ստրատեգին, նույն ձևը, բայց մենք ալ պիտի շարունակենք մեր հավատքը։ Թշնամին գրնա մեր կյանքերը խլել, գրնա մեզի լրացնել, բայց չի գրնար հայ ժողովրդին հավատքը մարել։ Սա անգարելի բան է։ Գրնան մեր մարմիններուն վրա են քալել, բայց մեր հավատքին վրա են չեն գրնար քալել։ Անորամար մենք գանք եւ ահոսենք եւ ամբողջ աշխարհ տարածված ենք։ Այսօր սպիրկը շատ ավելի թիվով մեծ է, քան ժողովուրդը, որ գտնվի Հայաստանի մեջ։ Տարածված ենք ամբողջ աշխարհի վրա։ Եվ ուր որ կացած ենք, ունենք մեր եկեղեցիները, ունենք մեր դպրոցները, ունենք մեր մշակութային կենտրոնները, ունենք մեր լեզուն, ունենք մեր սովորությունները, ուր որ կացած ենք, հետերնից տարածենք։ Սա Աստծո շնորհքն է, որ հայ ժողովրդին դրված է։ Դված է մեզի գանքուն ըլլալու, ամուր զորավոր լերներու պես ըլլալու, ինչպես մեր հողերուն վրա այդ լերները կան։ Մենք լերնային ժողովուրդ եղած ենք, ամուր եղած է, մեր հավատքն ալ ամուր ժայռի պես է,
Որտեւ մեր մարմինները սպաննվին, բայց մեր հավատքը գանքուն եւ ամուր է։ Եվ պիտի մնա Աստծո շնորհքով։ Ուր որ գերտանք մենք կշինենք, ուր որ գերտանք կկառուցենք, ուր որ գերտանք մենք կստեղծենք, մենք կաշխատենք։ Ես լիբանանենք ու կամ հարցուցեք լիբանանցիներուն, թե ով են հայերը։ Աշխատող ժողովուրդ են։ Հարցուցեք Սուրիո ժողովրդին, ով են հայերը Հալեբի մեջ կամ Դամասկոսի մեջ, ինչ եղած են։ Ոչ մեկ բանի, որ պետք ունին հայուն գերտան։ Ինչու համար։ Որտև հայը անգեղծ է, հավատարիմ է, աշխատող է, վարպետ է։ Աստուծո շնորհքը մեր վրան է։ Անոր համար մենք գդոգանք, գտիմանանք, կյանքը կսիրենք եւ կապրենք։ Թեպետ սատանան իր ծրագիրը ունի, բայց Աստված իր ծրագիրը ունի։ Թեպետ սատանան ուզեց փչացնել մեզի, բայց Աստված մեզի տվավ այն զենքերը, այն պետքերը, որ մենք պետք ունենք, այն գարիքները, որ մենք պետք ունենք դոգալու եւ թիմանալու, եւ ահա մենք փաստենք։ Սա Աստծո շնորհքն է։ Որքան երախտակետ պետք է ելանք Աստծո։ Որտե պետք է կարծենք, որ ինքը լուր էր։ Թե պետք է կարծենք, որ ինքը հերույ էր մեզ, մորցած էր հայ ժողովրդին։ Բայց վստահ եղեք։ Աստված այնքան մոտ չի եղած մեզի, որքան մեր ցավին եւ դարաբանքին մեջ։ Մեր նախահայրերը պատմություններ ունին, որոնք հրաշքի պատմություններ են։ Դուք ինձ մե լավ գիտեք, ամեն մեկը գիտե։ Ձեր ծնողները, ձեր մեծահայրերը կպատմեն եւ գսեն, որ Աստուծո հրաշքով բրգվեցանք։ Ով գիտե Աստծո ծրագիրը եւ Աստծո խորհուրդները։ Չենք հասկանալ։ Այն օրինակները, որ քիչ առաջ տվի, Դավիթ թագավորեն, Մովսեսեն, նույնինքն Հիսուսեն, որ այն ժամանակ անոնգալ աղաղեցին, անոնգալ ասին, ուր է սովդեր, ինչու մինակ ենք մենք։ Բայց երբ որ կգարթանք պատմությունը, կտեսնենք ետքը բադահացները այն ժամանակ կհասկանանք, որ ինչու Աստված ժամանակավոր գերբով լուր էր։ Ով գիտե Աստծո ծրագիրը, ով գիտե Աստծո միտքը։ Եթե մենք չենք հասկանալ, եթե մենք մարդ ենք, սա չի նշանակեր, որ Աստված հերույ է մեզ մե։ Աստված հավատարիմ է եւ միշտ հավատարիմ է։ Քիչ առաջ մեր եղբայրը գարտած ողբ Երեմիային դերոջը ողորմությամբ չհադանք, վասնզի անոր քթությունը չբաքսեցավ։ Մենք չվերջացանք եւ ասիկա Աստծո ողորմությունն է։ Աստված հավատարիմ է եւ Աստված ողորմած է։ Թեպետ սատանան ճշմարտություն է։ Կյանքի մեջ նեղությունները եւ դարաբանքները իրականություն են։ Ադելությունը իրականություն է, որ մեր կյանքի մեջ կտեսնենք։ Ըլլա ճշտամի են, ըլլա թրացի են։ Շատ անգամ մեր դունին մեջ։ Սա իրականություն է։ Բայց մեկ բան հստակ է մեզի համար, մեր ժողովրդին համար, յուրաքանչյուր հավատացյալի համար, յուրաքանչյուր հայ քրիստոնյայի համար։ Եվ կարծեք ասիկա մեր դեսիլքն է, որ իրար մեջ չենք կրնար բաժնել, ճշմարտությունն է, որ իրար մեջ չենք կրնար բաժնել, հայ քրիստոնյա։ Հայությունը եւ քրիստոնեությունը այնքան ցուլված են իրարու հետ, որ երբեք չի բաժնվիր։ Եվ այստեղ ուքա հաստատելու Բողոս Արաքյալի խոսքը, որ քիչ առաջ բոլորս միասին գարտացինք, ուրեմն ով պիտի զադե մեզ Քրիստոսին սերեն։
Դարաբանքը, նեղությունը, հալածանքը, սովը, մերգությունը, վտանգը, սուրը եւ ես պիտի ավելցնեմ չարթը, ցեղասպանությունը, թշնամին, հապա այս ամեն բաներու մեջ ալ ավելի հաղթող ենք մենք, ալ ավելի հաղթող գլանք, հաղթողեմը շատ ավելի հաղթող գլանք, որովհետև մենք հաստատ գիտենք, Պողոս առաքյալ գսե, որովհետև ես հաստատ գիտեմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներգաղթանները եւ ոչ կալուպաները, ոչ մեկ բարձրություն, ոչ մեկ խորունգություն եւ ոչ մեկ ուրիշ արարածը կամ ասկը, ես կավելցնեմ, գրնա մեզ զադել Աստուծո սերեն, որ Քրիստոս Հիսուս մեր դերոճմով է։ Մեր կյանքի մեջ ոյ մեկ թեփքը, մեր պատմութենեն եկած ոյ մեկ հիշողությունը մեզ չի գնար զադել Աստուծո սերեն։ Աստված գսիրե մեզի եւ մենք ալ Աստուծո գսիրենք եւ պետք է որ սիրենք։ Մենք ուրիշ ընդրություն չունենք, ուրիշ choice չի գա, ուրիշ ընդրություն չի գա մեր առջև, քան Աստծո վստահիլ եւ սիրել։ Երկու հազար տարիների վեր քրիստոնեական եկեղեցին չէ թատրած կյանքեր դալե, չէ թատրած նահատակներ ունենալե, բոլոր ազգերուն մեջ։ Մենք մերինը կբարձրացնենք, որովհետև մերն է, մեր ցավն է, մեր տարաբանքն է։ Որովհետև շատ զոհվեցանք մենք, շատ վնասվեցինք։ Բայց քրիստոնեությունը ամենուրեք հալածված է։ Եվ այս կուկա հաստատելու մեր Տերոջը Հիսուս Քրիստոսի խոսքը, որ գսե աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաչասիրտ եղեք, ես աշխարհին հաղթեցի։ Քաչասիրտ եղեք, մեր Տեր Հիսուս Քրիստոս աշխարհին հաղթեց, մեղքին հաղթեց, չարության հաղթեց, սատանային հաղթեց։ Թեպետ մենք հոս ժամանակավոր չարչարանքի ու դարաբանքի մեջ ըլլանք, գիտնանք, որ հանդերձյալի մեջ, երկնքի մեջ մեզի համար հույս կա, մեզի համար պատրաստված հավիտենական կյանք կա։ Հոն է մեր երկիրը։ Սա սրդի մխիթարություն չէ, այրած սրդի մխիթարություն չէ ասիկա, սա ճշմարտություն է, որ կհավատանք, կգարչինք եւ պիտի շարունակենք հավատալ։ Տոդերը օրհնե մեր ժողովուրդը։ Թող Աստված հովանի ըլլա ամեն մեկ հայ ասկի զավգին, ըլլա Հայաստանի մեջ, ըլլա Սփյուռքի մեջ, աշխարհի բոլոր ծայրերու մեջ։ Թող Աստված հովանի ըլլա մեզի։ Բահե պաշտպանե մեր ժողովուրդը ամեն տեսակի երևելի եւ ամեն տեսակի աներևույթ թշնամիներեն։ Թող հայ ժողովուրդը օրհնված ժողովուրդ ըլլա։ Աստծո խոսքին լույսը տարածող ժողովուրդ ըլլա։ Թող այդ օրհնությունը մեր զավակներուն եւ մեր թորնիկներուն վրա ըլլան, սերունդ թե սերունդ, եւ մեր ճակատը բաց թող ըլլա, Աստծո զորությամբ եւ Աստծո օգնությամբ։ Տեր օրհնե մեզ։ Ամեն։ Շնորհակալ ենք եղբայր, հիմա մեր սիրո նվերները պիտի հավաքենք։
Ոտքի վրա միասին դերունական աղոթք երկենք։ Զիքոյե արքայություն և զորություն և պարկ հավիդյանս և հիմա մեր դերոջը Հիսուս Քրիստոսի անհուն շնորհքը, Հոր Աստծո անբատմելի սերը և օգնություն Սրբո հաղորդակցությունը և բահաբանությունը այս ցեղասպանության 111-րդ տարեդարձին առիթով ծեր բոլորին հետ լա։ Amen. Amen.